Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է և մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Միացյալ Նահանգների կոնգրեսի երկու պալատի մոտ 60 անդամ միացել են կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահ Ֆրենկ Փալոնի և սենատոր Էդ Մրքինիի նամակին կոչ անելով Միացյալ Նահանգների իշխանություններին COP 29-ին ընդառաջ պատասխանատվության ենթարկել Ադրբեջանի ռազմական հանցագործությունների ապօրինի պատանդառության Հայաստանի ինքնիշխան տարածքի բռնազավթման համար։ Պետքահարտուղար Էնթոնի Բլինքենին ուղված նամակում Միացյալ Նահանգների սենատորները և ներկայացուցիչները մասնավորապես նշել են. Քանի որ COP29-ը մոտենում է, մենք պահանջում ենք, որպեսզի պետքահարտուղարությունը ճնշում գործադրի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Ադրբեջանի կառավարության վրա, որպեսզի շոշափելի միջոցներ ձեռնարկվեն տարածաշրջանային խաղաղության, մարդու իրավունքների պաշտպանության և միջազգային օրենքներին և նորմերին հավատարմության պահպանման գործում։ Ամերիկացի օրենսդիրները պետ դեպարտամենտին կոչ են անում նաև պահանջել բոլոր քաղբանտարկյալների, պատանների և ռազմագերիների, ներառյալ էթնիկ հայերի անհապաղ և անվերապահ ազատ արձակում։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagangtv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ և նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Հայդատի Ամերիկայի հանձնախումբը կոնգրեսի ընտրություններին ընդառաջ հրապարակել է իր հավանությունը վայելող 84 թեկնածուների անունները, որոնք փորձել են օգտակար լինել Հայդատին և Արցախին։ Հայդատի հանձնախումբը հավանություն չի տվել 2024 թվականի նախագահական մրցավազքի որևէ մասնակցի, քանի որ ձախող գնահատական է տվել, ինչպես Թրամփ Փենս վարչակազմին, այնպես էլ Բայդեն Հարիս վարչակազմին։ Ադրբեջանին զինելու, ցեղասպանությունը թույլատրելու և Արցախը լքելու համար։ Հայդատի Ամերիկայի հանձնախմբի սատարումը վայելող թեկնածուների ամբողջական ցանկը հասանելի է կայքում։ Լեռնային Ղարաբաղի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի փաստաբանները դատական հայցեր են ներկայացրել Բաքվի դատարան, պնդելով, որ Ռուբեն Վարդանյանը ենթարկվել է խոշտանգումների, գրում է Ռոյտերսը։ Վարդանյանի փաստաբանները հայտարարել են, որ նա ենթարկվել է խոշտանգման 2024 թվականի ապրիլ ամսին հացադուլ հայտարարելու ժամանակ։ Փաստաբանները հայտարարել են, որ ի պատասխան Ռուբեն Վարդանյանի հացադուլ անելու հայտարարությանը նրան տեղափոխել են պատժախուց, ստիպել են կանգնած մնալ, արգելել են լվացվել և երկու օրով զրկել են ջրից։ Հարգելի բարեկամներ, սիրով տեղեկացնում ենք ձեզ, որ Նյու Յորքի Քուինս շրջանի մեր հաղորդումները ցուցադրվում են ամեն կիրակի ժամը 3-ին և ամեն երկուշաբթի 3-ին ժամը 9-ին ալիք 34-ի վրա։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը վերջերս հայտարարել է, որ Հայաստանը պետք է ներողություն խնդրի իր հանցագործությունների համար։ Նա ասել է նաև, որ Հայաստանը հրաժարվում է տեղեկատվություն տրամադրել առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ անհետ կորածների և նրան զանգվածային թաղումների հստակ տեղանքների մասին,
հայտնում է hakin.az-ին։ Լեռնային Ղարաբաղի ամբողջ տարածքում հայկական հուշարձանները ավերող եւ յուրացնող պետության ղեկավարը խոսել է հայերի հասցրած վնասի եւ ադրբեջանական համամարտկային արժեք ունեցող կրոնական եւ մշակութային հուշարձանների ավերման մասին։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել արձագանք հեռուստաընկերություն։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Ադրբեջանի իշխանությունները վերափոխել են Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցին, այնտեղից հեռացվել են խաչերը։ Պատերազմից հետո Բաքուն սկսել էր եկեղեցու վերանորոգությունները առանց միջազգային որևէ կառույցի համաձայնության և մասնակցության։ Բացի այդ, Բաքուն ակտիվ քարոզչական արշավ է սկսել եկեղեցին ոչ հայկական ներկայացնելու ուղղությամբ։ Ադրբեջանական կողմը այն փորձում է ներկայացնել նաև որպես ռուսական ուղղափառ եկեղեցի։ Արձագանք հեռուստաընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարահանում է Հարսանյաց, Ծննդյան, Մկրտության և այլ անձնական տոնակատարություններ, նկարահանումներ և լուսապատկերներ։ Վերջին երկու տարում մեր նկարահանումները համարվել են լավագույններից Միացյալ Նահանգներում։ Այցելելով մեր կայքը կտեսնեք ժամանակակից հնարքներով ստեղծագործական գեղեցիկ աշխատանքներ։ Օգտվեք մեր ծառայություններից և ստացեք մասնավոր զեղչեր։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության տնօրեն Ալեքսանդր Բորտնիկովը անկախ պետությունների համագործակցության անվտանգության մարմինների ղեկավարների խորհրդի նիստում հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն ցանկանում է իր զորակազմը տեղակայել Անդրկովկասում խաղապահների տեսքով իբր Երևանի և Բաքվի հարաբերությունները կարգավորելու նպատակով։ Նա հավելել է, որ ամերիկացիները և եվրոպացիները ակնհայտորեն շահագրգռված չեն Անդրկովկասում կայունության հաստատմամբ։ Արևմուտքը ուզում է հասնել նրան, որ Հայաստանի Հանրապետությունը դուրս գա ՀԱՊԿ-ից, ինչը Երևանին էլ ավելի մեծ կախվածության մեջ կդնի ՆԱՏՕ-ից։ Բաքվի հետ իր հետագա հարաբերությունների հարցում հավելել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության տնօրեն Ալեքսանդր Բորտնիկովը։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է ներկայացնում իր բազմապիսի ծառայությունները։ Պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործողային վիդեոֆոտոստուդիոն նկարահանում է Հարսանյաս, Ծննդյան, Մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո, պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող դիտել www.arzagangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։